Վանաձորի Ստեփան Զորյանի տուն թանգարանում հուշի միջոցառում է բանաստեղծ թարգմանիչ Հրաչյա Սարուխանի 70-ամյակը։ Եզրագծեր, հրաշք օրեր, վկայություններ, այլ ժամանակներ, Աստծո առավոտ, սիրո հուշապսակ, իտրի տուր։ Պոետի ստեղծագործական ժառանգությունը 2016-ի ապրիլի 9-ից նշխարի նման գնալով համովանում է մարդկանց ուղեղներում, հիշեցնելով, որ եկել է ժամանակը լորվա պոեզիայի առավել թարմ եզրերը կանխագծած հրաչի բացակայությանը համակերպվելու։ Նա կարողացավ ճեղքեր բոլոր պատմեշները, բոլոր կարծրատիպերը, կարողացավ լայնել չափով և անբավարար պոեզիայի բոլոր սահմանները և ցույց տվեց մեծագույն հնարավորությունները, ցույց տվեց ապացուցել բոլորի, որ այդտեղ կարելի է խոսքացել, այդտեղ կարելի է լինել ինքնատիպ և ոչ միայն լինել, այլ իր ետևից տանել մի ամբողջ սերունդ, ստեղծել մի ամբողջ դպրոց։ Առանց Հրաչյայի Հայոց տարեհությունը չես կարողացել, ինչ պատասխան ես, շատ մեծ Եվ հարկը գլորվի նրա պոեզիայի սկուտեղը ու հակառակ իր ապրած անաղմուկ կյանքի իր փոխարեն, Հրաչյա անունը կփոխարեն նրա երգերը։ Եվ սա ես չեմ ասում, սա հենց ինքն է ասել։ Ահա եւ չկամ, իմ փոխարեն մնացին երգերն իմ թերահայտ, եւ հիմա պիտի լոգ երգերն այդ մոռացվող անունն իմ փոխարեն։ Պոետի ընկերները չեն հարմարվում թերևս առաջին տողի հետ, և միջոցառման ամբողջ ընթացքում նրանք համոզեցին, մյուսները հասկացան, որ իսկապես Սարուխանի բացակայությունը մարմնեղեն է լոկ։ Ճող սեղանի նստած մենք ապաշխարում, հարգում, պատվում ենք մուրին ու կեղջին, փորձել ենք սակայն ես փուճ աշխարում, ողորմություն տալ պատարը վերջին։ Ով չի հավակնում սիրով զուգական գեղեցկամբրուց շոյվել ու շոյել, Ես փուճ աշխարում փորձել ենք, սակայն գետ մի տգեղի սիրերը քնքշորեն։ Ներկաները դիտեցին Հրաչյա Սարուխանի 50-ամյակին նվիրված տեսաֆիլմը, որտեղ լորվա մշակութային ընտանիքի մեծ անդամներն են, խմում են, մտորում Հրաչի փիլիսոփայական խոհերի շուրջ, հնչում է Մեղեդի երգը, խոսքերի հեղինակն ինքն է, երաժշտությունը Գագիկ Աղաբաբյանը։ Հրաչյա Սարուխանի բանաստեղծությունը, պոեզիան և շարունակություններ դասականության և պահպանում էր դասականության ավանդները և նաև դասականության ինչ-որ իմաստով խախտումներ, ճակերտավոր խախտումը և նոր գրականություն առաջ տանող բանաստեղծություններ, նրա բանաստեղծությունը։ Ես հավատում եմ, որ վաղը եթե անգամ մեկ ընթերցող մնա, ինքը կգնահատի, կհասկանա, ես նկատի ունեմ ճշմարիտ բարձր ընթերցողին, ինքը կհասկանա, կգնահատի և կարժևորի բանաստեղծին, Հրաչյա Սարուխան բանաստեղծին։ Հրաչի իր գոյությամբ էլ շատ ռեալ մարդ չէր, որքան ռեալ էր, որքան իրական էր, այնքան էլ կարծես անիական էր։ Հրաչի երբ որ սկսում էր խոսել, հատկապես մի քիչ էլ գինովցած, կարող էր ժամերով լսել, նրա խոսքը փիլիսոփայություն էր, նրա խոսքը կարծես Աստծո կողմից հնչող խոսք էր, նրա խոսքը պոեզիա էր, նրա խոսքը գեղանկարչություն էր, արվեստ էր, այսինքն ոչ մի կենցաղային բան չկար նրա խոսքի մեջ։ Ես մեկ էլ այդ հարստությունը տեսել եմ Հրանտ Մաթևոսյանի մոտ։ Վախճանը նրա պարագայում ոչ թե ավարտն է կյանքի, այլ նոր կյանքի սկիզբը։ Մենք էլ ունենք նրա մեկուսի հավատը։ Սա նրա ասած մահից էլ անդինն է, որտեղ գնաց, ապրելու ու հավերժելու նաև ինքը։ Չնայած բոլորն ասում են, որ դե ինքը մեզ հետ է, իր գործերը իր մասին են խոսում և այլ և այլ, բայց ես սովորական մարդ եմ, և ինձ համար շատ մեծ է այդ կորուստը և չեմ հաշտվում, ինչ ասեմ, շատ ծանր եմ տան, շատ, և ուրախ եմ, որ այսպես հիշում են երիտասարդից մինչև ահել տարբեր տարիքների, շատ շնորհակալ եմ, որ այսպես սիրված է բոլորի կողմից։ Հրայր Հակոբյան, Ելենա Սականյան, Լոռի հեռուստաընկերություն։